Այսինքն, երբ թարթիչները պոկես, հա, լիցքից հետո, ինքդ կվնասեցեն քո բնական թարթիչը, այդ դեպքում ասենք, թե ինչ նյութերով եք դուք աշխատում եւ ինչպես եք հեռացնում հետագայում թարթիչները։ Թարթիչների առողջ պահպանելու համար շատ կարևոր է ինքնուրույն չպոկել, չհեռացնել թարթիչները։ Ասեմ եւս մեկ կարևոր հանգամանք, եթե լիցքը կատարված է գրագետ, ճիշտ, պահպանված են բոլոր պայմանները, որոնք պետք է պահպանեն չվնասելու համար, կրողին այն անհարմարավետություն չի պատճառում եւ պոկելու անհրաժեշտություն չի լինում։ Իսկ երբ որ լրանում է ժամանակը, որ պետք է հեռացվեն արդեն թարթիչները, հիմնականում ցանկալի է 3-ից 5 շաբաթ ոչ ավել պահպանել, հատուկ նյութեր կան, որոնք նախատեսված են հենց լիցքը հեռացնելու համար, որոնց միջոցով քսվում են թարթիչների արմատներին մոտ եւ թուլանալով հեռացնում ենք արհեստական աճեցված թարթիչները, չվնասելով մեր բնական թարթիչները։ Շատ լավ։ Եվ ասենք, որ ավելի հաճախ աղջիկները դիմում են թարթիչների լիցքի ժամանակ խնայելու համար, այո, այդպես է, որովհետև եւ ցանկացած պահի կարող ես արթնանալ ու գեղեցիկ տեսք ունենալ։ Մենք իսկապես կարողանում ենք ժամանակը խնայել լիցքի օգնությամբ,